նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Խաչատրյան, ի՞նչն է ավարտվել։ Հազար ներողություն, ի՞նչն է ավարտվել։ Դուք անկեղծ, ես ձեզ անկեղծ հարց եմ տալիս, էլի ամենայն անկեղծությամբ։ Դուք չեք հոգնել այդ ինքնաբուխ ու ինքնասարք են պղպջակից, որի մեջ ամեն անգամ ինքներդ ձեզ դնում եք, ամեն անգամ ինքներդ ձեզ դուխ եք տալի, Իշխան Սաղաթելյանն էլ գալիս է ստեղ այդ իր այդ դրամատիկ կերպարով ինչ որ ելույթներ ա ունենում, մի հատ ոգեշնչում է, հետո գնում այտենց հայտնվում եք այնտեղ, որտեղ որ հայտնվում եք սովորաբար։ Չեք հոգնել այդ վիճակից։ Ասենք չեք հոգնել 21-ի ընտրությունների այդ գելափի վիճակներից ձեր, այն որ սենց լուրջ դեմքի արտահայտությամբ գելափի հարցումները սենց դնում էին, ասում էին կռելու ենք, կռելու ենք կամ ձեր առաջնորդի այդ լեզվի, չգիտեմ, ոնց է նրա արտասանում, այտենց որ արտասանում, այտենց այդ ոճով որ ասում էր կռելու ենք, կռելու ենք, այտենց բաներ եք անում, հետո գալիս եք, տենում եք ինչ ա դառնում։ Հիմա էլ ձեր պես մի հատ տենց բան է, էլի, ձեր առաջնորդի տենց գրեթե նույնական գրագիտության նույն գերցածր մակարդակով ինչ որ մեկին ուղարկել են, էլի նույն բանի մեջ է, մի հատ նոր գելափ էլ են ա գտել, սենց բան ա, վախենում են մեզնից, վախենում են մեզնից։ Ա, ժողովուրդ ջան, հազար ներողություն, բայց փաստացի դուք եք, դաժե կաշառքը բաժանելուց, այն որ պետք է իրար կաշառք տաք, ասում եք փող մի ասա, ասա քյաբաբ։ Ասենք դաժե վախենում եք ձեր տված կաշառքին, ասեք կաշառք, ասում եք քյաբաբ։ Ասենք գնում եք տուն, ասում եք, չգիտեմ, այս 20 քյաբաբը վերցրեք, սիրելի տնեցիներ, կգնաք այսօր տան համար առևտուր կանեք, ասենք։ Հիմա ո՞վ ա վախենում, էլի մեծ հաշվով։ Բայց այնուամենայնիվ վերադառնալով ձեր ասածին, պարոն Մինասյան, ասում եք, բա թիմի առաջնորդը դրանով էլ թիմի առաջնորդ է։ Թիմի առաջնորդը, այո, առաջնորդում է թիմը, ձեր համար նորություն է։ Այդ քվեաթերթիկը որ նայում եք, այնտեղ գրված է ալնում վերևում Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, հետո համար 1 Նիկոլ Փաշինյան, համար 2, համար 3, այտենց գրված է ալնում։ Առաջնորդը հենց դրանով է առաջնորդը, ընտրական օրենսգրքով էլ ֆիքսում է, որ առաջնորդի անունը նաև քվեաթերթիկի վրա է լինում։ Եթե այդ առաջնորդը իհարկե իրապես առաջնորդ է ու Հայաստանի քաղաքացի է ու կարա լինի թեկնածու, այլ ոչ թե դրսից ուղարկած ինչ որ մի հատ տգետ արհեստական բանականությամբ գեներացված չգիտեմ ինչ։